Եվս մեկ անգամ ողջունում եմ բոլորիդ, եվս մեկ անգամ երեկվա մեր անսպասելի և արտակարգ թողարկումից հետո, այսօր էլ ունենք առիթ օգտագործելու մեր բոլոր ռեսուրսները, լինել Ռադիո Վանի եթերում, հետո նաև այս եթերը առիթ կունենաք լսելու և տեսնելու մեր online հարթակներում, բարեկամներ. Բարդ ու ճակատագրական ժամանակաշրջանը ըստեյության շարունակվում է, ժամանակաշրջան, որտեղ ցավոք սրտի մենք հիմա քաոտիկ ինչ-որ իրավիճակի մեջ ենք ընկել, բայց իրավունք չունենք մեզ չհավակելու, սթափ չմտածելու և գործողությունների հերթականությունը ճիշտ չդասավորելու։ Ահա թե ինչ ուղղության վրա է Ռադիո Վանը, ահա թե ինչ ենք մենք կոչ անում մշակույթի գործիչների հետ, մարդկանց հետ, ովքեր սրտացավ են, ովքեր բացարձականապես քաղաքականացված չեն, այս կամ այն ճամբարին երբևէ չեն հարել։ Այսօր էլ ունենք հատուկ եթեր և ես ուզում եմ ձեզ հետ միասին լսել մեր ընկերներին, այն մարդկանց, ովքեր որ եղել են սահմանին, եղել են պատերազմական այս գործողությունների մասնակից, կամավորականներ Նարեկ Հովսեփյան և Գրիգոր Կիրակոսյան այսօր Ռադիո Վանում են, բարև ձեզ։ Նախ ուզում եմ հայտարել եթերում եւս մեկ անգամ, որ սա մեր կամավորականների հետ հանդիպման առաջին, բայց ոչ վերջին հուսով եմ եթերը կլինի։ Մենք միշտ պատրաստ ենք եւ ցանկություն ունենք լսելու ձեզ, տեսնելու ձեզ, շնորհակալ լինելու ձեզ։ Որևէ բառ ընտրել հիմա դժվար է, որովհետև կհնչի պաթետիկ, բայց միևնույն ժամանակ էլ չես կարողանում լռել քո շնորհակալական կամ երախտիքի խոսքը ասելու տեսանկյունից։ Այսօր մենք հայտարարություն ունենք, մենք այսօր բացարձակապես հեռու ենք քաղաքական բոլոր խմորումներից, ես ուզում եմ լսել ձեզ և հայտարարեն գլխավորը այն թեման, ինչի մասին պիտի խոսենք, և հետո նոր միգուցե և դրա շուրջ բոլոր էլի շարունակենք ծավալվել, և այսպես դուք որոշել եք և ուզում եք դիմել մեր ժողովրդին։ Այո, ես Նարեկն եմ, շնորհակալ եմ անչափ ինձ տրամադրելու ձեր ժամանակը։ Իմ խոսքը, խնդրանքը մեր ընկերներին, ազգին, հայրենիքին, հային, յուրաքանչյուրին, հա, խոսքն ու խնդրանքս մեկն է, քանի որ մենք այսօր իրավունք չունենք որևէ քայլում սխալվելու, յուրաքանչյուրս, յուրաքանչյուր քայլ պետք է լինի առավելագույնս մտածված, յուրաքանչյուր քայլ, որովհետև մեզ ամբողջ աշխարհն է տեսնում ու մենք յուրաքանչյուրս պարտավոր ենք և ունենք պատասխանատվություն մեր հայրենիքը ճիշտ ներկայացնելու, հայրենիքի գործունեությունը ճիշտ ներկայացնելու և նա մանավանդ զորքի, ազգի ու այն ազգակիցների, ովքեր զինվոր չէին, բայց դարձան զինվոր, գնացին կռիվ, պետք է ճիշտ ներկայացնենք ու ճիշտ վարվենք իրանց յուրաքանչյուր քայլի առաջ։ Խնդրանքս ու խոսքը սկզբում վերաբերվում է, նորից եմ կրկնում, բոլորին, առանց որևէ քաղաքական, կուսակցական, որևէ տողատակերի, խնդրում եմ վերաբերվեք իմ խոսքին, ես չունեմ կուսակցություն։ Եվ իմ խոսքը սա է, ես ինքս մի քանի օր հետևելով հա քաղաքի թող ու բոհին, ինչ է կատարվում, ինչ են անում մարդիկ, ես ինքս իմ մեջ ինձ մեղավոր համարեցի մեր զոհված ազգակիցների առաջ այն դեպքում, երբ Եռաբլուրում մի առժամանակ աճուններն էին հողին հանձնվում մեր կռված տղերքի, ու նույն պահին ու նույն ժամանակ ազգային ժողովի առաջ մարդիկ կանգնած ծափ էին տալիս, սուլում էին, երգում էին, նաև կապ չունի հայրենասիրական երգ էին երգում, թե ինչ էին երգում, ամեն դեպքում խնդիրը ու ինձ մեղավոր եմ համարում այն նրա համար, որ ես ինքս լինելով քաղաքացի արդյոք չեմ կարողացել որևէ մի փոքր բան անել, ու ինպես բոլոր մարդիկ, ովքեր տեսել են թե քիչ թե շատ կռիվ, չեն կարողացել զսպել իրանց, որ չլինի այս բանը, դեռ երկրում չի եղել հուղարկավորության սուքի հատուկ մի որևէ հայտարարություն, և ես կարծում եմ, որ ընդհանրապես պետք էլ չէր, որ լիներ հայտարարությունը, մենք բոլորս պետքա գիտակցաբար հավաքվենք ու առաջին քայլը, որը յուրաքանչյուրս է պարտավոր, առաջին քայլը դա
գնալ հարգանքի տուրք մատուցել նա մեր բոլոր զոհված զինծառայողների, բոլոր կամավորների, բոլոր ազգագիցների, մեր քույրերի, եղբայրների, փոքրերի, մեծերի, տարեցների համար։ Ու մենք պարտավոր ենք իրոք լուսավորելու նրանց հոգիները, մենք ենք լուսավորելու նրանց հոգիները։ Թշնամին այսօր, թշնամին ինչ անում, թշնամին անկեղծ ես վառվում եմ իմ մեջ, երբ որ տեսնում եմ այդ տականքների ամեն մի վիդեոն, որ ուղակի ուրախ են իրանք, որ ուղակի ժպտում են, ու ժպտում են նաև ոչ միայն ժպտում են, որ հաղթել են, այլ նաև ժպտում են, որ կարողացել են անել այնպես, որ այսօր մենք այս ցավն ենք ապրում, բայց մենք չենք թուլանում դրանով, իմ խոսքը դրա մասին չի։ Մեր խոսքը ուղղված է մարդկանց պահելու վեհությունը, նույնիսկ ցավը կերելու ընթացքում, հա, մեր ժողովրդի վեհությունը, նույնիսկ ցավը կերելու ընթացքում։ Անգամ այն դեպքում, երբ որ մարդիկ թույլ են տալիս իրենց հիմա այս ժամանակաշրջանում, ասելով, որ ժամանակ չունենք և պետք է հավաքվենք, ես կարծում եմ, որ ժամանակը ինքնին մենք չենք կարող կառավարել, մենք չենք կարող գնալ բնությանը դեմ։ Ժամանակը ոչ թե սլակներով թվերն են, որ պտտվում են, այլ բնությունը ու մոլորակը, որին մենք իրավունք չունենք անգամ դեմ գնալու։ Պատմությունը միշտ էլ ցույց է տվել, որ մենք միշտ գնացել ենք, ինչ-որ չափով գնացել ենք բնության օրենքներին դեմ, ու մենք տուժել ենք։ Հիմա մենք պետք է մեր բնությունը եւ մեր օրենքները ենթադրում են բոլորովին ուրիշ վարքագից, որտեղ մեր հերոսների ընկած տղաների հանդեպ վերաբերմունքը պահանջում է նաև արարողակարգային որոշակի ընթացք, որի մասին մենք հիմա խոսում ենք, որը սովորական քաղաքացիական կալումներում չգիտեմ ինչպես է տեղավորվում, բայց բովանդակային և ոգեղեն իմաստով շատ կարևոր ազդեցություն ունի հետագա նույնիսկ զարգացումների վրա։ Եթե նույնիսկ առաջի հայացքից հիմա մարդիկ մեզ քաղաքականացված, լարված մարդիկ չհասկանան, բայց դուք ուշադիր եղեք, որ այս կոչը արվում է մարդու կողմից և մարդկանց կողմից, ովքեր եկել են այնտեղից, և մենք առավելագույնս պիտի սրիկա լինենք, որպեսզի չկարողանանք զսպել մեր մեջ այո թուլությունը, այո ցավը, և չկանոնակարգենք մեր գործողությունները։ Առաջնահերթությունը հավուր պատշաճի հրաժեշտ տալ մեր եղբայրներին ու խոնարհվել նրանց հիշատակի առջև։ Ինչ է նախատեսվում, ժամ, տեղ, ընթացք, ինչ-որ մանրամասներ կան տեխնիկական։ Մենք ընկերներով ուղղակի նստեցինք, որոշեցինք, որ ոչ թե սպասենք որևէ մեկի խոսքին կամ գործին, ոչ թե սպասենք, թե երբ պետք է ինչ-որ մեկը որոշի, ամեն դեպքում ես նորից եմ կրկնում, ոչ մեկի չեմ մեղադրում ու չեմ պաշտպանում, բայց այսօր պետական մարմինները, հա, ինչ-որ տեղ մարդիկ, ովքեր իրոք շատ գեր խնդրի առաջ են, մարդիկ, ովքեր իրոք մի ամբողջ ազգի գլուխ են հանդիսանում, հա, ես անկեղծորեն էլ եմ ասում, չեմ մեղադրում իրանց, չեմ էլ արդարացնում, բայց ինչ-որ տեղ էլ մենք պետք է ինչ-որ չափով իրանց գործնել, ինչ-որ չափով մենք անենք, էլի։ Դրա համար որոշեցի, որ օգնել ինչ-որ չափով բոլորին, որովհետև իմ վարչապետն էլ է իմ ժողովրդի անդամը, կուսակցություններն էլ են իմ ժողովրդի անդամը, ու ժողովուրդն էլ է իմ ժողովուրդը։ Եվ հասկանալ ժողովրդին կարելի է, անկախ նրանից, թե ով ինչքան գիտակցումով է մոտենում օրվա հրամայականին, մարդիկ ուղղակի կորցրել են իրենց, քաոտիկ էս վիճակում, դժվար է մեղադրել որևէ մեկին, բայց պիտի լինեն ուժեր ու մարդիկ, ովքեր հասկանան, որ այս պահին, ինչպես և դուք այս պահին, ձեր արածը շատ կարևոր է, նաև հենց այդ մարդկանց, տարբեր ցավոք սրտի ճամբարներում հայտնված միևնույն ցավը ունեցող։ Միանշանակ, որովհետև, հա, ու որոշեցինք, որ կազմակերպենք ոչ թե կոչ, ոչ թե հորդոր, ոչ թե պահանջ, այո, ինչ-որտեղ պահանջ ինքներս առաջինը մեզ, հետո նոր մեր կողակիցներից, պահանջ կազմակերպելու, խաղաղ, որևէ ցույցի ու միտինգի ու կռիվների հետ կապ չունեցող մի երթ, քայլերթ, քաղաքապետարանի դիմաց, մենք վաղը ժամը 1-ին, ամսի 13-ին, հավաքվելու ենք ընկերներով այդտեղ, ովքեր կցանկանան մեզ միանալ, թող միանան,
ու մենք այս քայլով ինքներս մեզ չենք ուզում գովազդենք, խնդրում եմ չհասկանաք այդպես, մենք ինքներս այս քայլով ուզում ենք ցույց տալ ամբողջ աշխարհին, որ մենք մեկը կոտրվող չենք, ու մենք անգամ այս ամենի չի մեջ շատ ուժ ու ուժեղ լինելով հանդերձ, մեր ֆիզիկական ու մտավոր ունակությունները ավելի ուժեղ լարելով, գտնվելով բոլորից ավելի ուժեղ, մենք կարող ենք դա համակարգված հատ առ հատ անել քայլեր, որն է առաջինը իմ կողմից, իմ խոսքն ու իմ ընկերների, վաղը ժամը 1-ին քաղաքապետարանի առջև հավաքվել, դիմակներով պահել բոլոր օրենքները մեր երկրի ներկայդրությամբ, բոլոր օրենքները. Մենք չենք ուզում ոչ մեկի հանդեպ ոչ հակառակ լինենք, ոչ էլ կռիվանենք. Կխնդրեմ նաև ոստիկանությանը, թող մեզ հետ լինի, ոչ թե մեզ ուղեկցի, այլ բոլորս միասին, ինչ որտեղ այո, նաև իրենց ծառայության մեջ դա ուղեկցությունը համարվում, թող ուղեկցի, ամեն մեկս մի ծաղիկով գնանք Եռաբլուր, մեր հարգանքի տուրքը պաշտոնապես ինչ որտեղ ներեղություն պետական հայրերից խոսքը բառը օգտագործելու համար պաշտոնապես ցույց տանք, որ մենք մեր ժողովուրդը այո գնաց և իր քայլը գիտակցաբար արեց, ու կարծում եմ, որ ինչ որտեղ նաև այդ ամեն քայլը, հա, այդտեղից մինչև Եռաբլուր, ինձ թվում է յուրաքանչյուրիս էլ ավելի ճիշտ մտածողություն կկարողանա տալ։ Հիմա եթե փորձենք մի փոքր վերլուծել, մենք էլ ինչպես եւ դուք մարդիկ, ովքեր որ մեզ լսում են, երբ դուք միանում եք մի ընթացքի, որը իր մեջ պարունակում է արժևորում, որը իր մեջ պարունակում է գնահատանք, որը իր մեջ կարևորություն է ներկայացնում, դուք ենթագիտակցաբար բոլորդ դառնում եք մի բռունցք և էլի միասնական եք, գնում եք մի ճանապարով, որը ձեզ տանում է դեպի այն մարդկանց հիշատակ, ովքեր հնարավորություն են տվել ձեզ քայլել վաղը և մեզ քայլել վաղը այս երկրում և աշխարհի երեսին արժանապատվություն ունենալով, որ Արցախը ու Հայաստանը ունի պաշտպաններ, որոնք կրվեցին ու պահեցին մեր երկրի գոնե այն սահմանները, որոնք որ ունենք, որոնց վրա կառուցվելու է նաև մեր ապագան։ Իմիջայլոց մենք ունենք հյուր, արտակարգ եթերաշարունակում է, Շուշանիկ Ռոբերտովն Արևշատյանը մեզ հետ է, տղաների հետ է, և տեսնենք, թե ինչ խոսքով է մեզ միանալու։ Ես լսում եի ձեր եթերը, շնորհակալ եմ, որ եկաք ու չդիմացա, ասեցի պիտի գամ ու ասեմ իմ խոսքը, որտեվ չեմ պլանավորել դա ասելը, ոչ թե դուք դա պիտի մեզ ասեիք, և ոչ թե դուք պիտի մեզ հորդորեիք, որ մենք այդ պարտքը մատուցենք, այլ այս պետության այրերը, որոնք որ չորրորդ օրը նստած են, իրենց խորցերից դուրս չեն գալիս, պրեզիդենտ ունենք, կատալիկոս ունենք, վերջին հաշվով քչից շատից, լավից վատից ազգային ժողով ունենք, ունենք ընտրված լեգիտիմ պրեմիեր-մինիստր, որը որ ես չգիտեմ ինչով են զբաղվում, և այդ ամեն ինչը առաջի հերթին իրենք պիտի նախաձեռնեին, հայտարարեին պաշտոնական 3 օր, 4 օր, 2 օր սուկ Հայաստանով, ոչ թե դուք դա պիտի մեկ ասենք, ես ներեղություն եմ խնդրում բոլորի անունից ձեզանից, տղեկ ջան, իսկապես, որ դուք դա արեցիք, ոչ թե մենք, մենք վաղը մեկ ժամը 1-ին բոլորին հորդորում եմ, եթե այս պետականության ֆունկցիան վերցնում է իր վրա ժողովուրդը, ոնց որ եղել է այս ամբողջ պատերազմի ժամանակ և այս օրերին, եկեք ուրեմն համարենք, որ մենք չունենք պետականություն, և ինքներս ժամը 1-ին միասին գնանք և անենք այն, ինչ որ պիտի արվեր առանց ձեր ասելու և հուշելու, կներեք բոլորի անունից մեզ, հազար անգամ կներեք։ Կներեք բառը ամենահաճախ արտաբերվող և ծանր ու դատարկ զգացողությունից ծնվող բառն է, որը մենք ուղում ենք մեր ընկերներին, հիմա ի դեմս ձեզ, ձեր շնորհիվ, նկատի ունեմ, մենք միշտ խոսել ենք մեր մյուս եղբայրների հետ, որոնց առիթ չենք ունեցել տեսնելու, այսօր այդ կներեք արտահայտությունը շատ է մարդկանց շուրթերին և ոչինչ պատահական չէ։ Դուք այս առումով էլ մնացիք ձեր դիրքում, ինչպես և որ հայտարել եք, Շուշանիկ Արևշատյանը փոքրինչ իհարկե ըմբոստ գտնվեց, բայց սա նրա ազնվություններ և արտահայտվեց, այնուամենայնիվ դուք չքաղաքականացնելով ուղղակի բոլորովին այլ տեսանկյունից էիք հարցին մոտենում, և վերադառնանք հենց այս տեսակետին, ու վաղը ժամը 1-ին քաղաքապետարան պահելով բոլոր նորմերը, չարաբաստիկ այս տարվա կովիդյան այդ մարտահրավերին էլի դիմակայելով,
մենք ունենք իրար հետ գործ, մենք ունենք իրար հետ ընթացք, մենք ունենք իրար հետ լրություն տանելու, լրություն, որի մեջ կզգանք մեր միասնականությունը, որը եղել է ամբողջ այս ամսից ավել ընթացքում պատերազմի եւ դրան հաջորդող օրերին։ Ես ուզում եմ նաեւ հավելեք, եթե բան կա ավելացնելու։ Այո, մի բան էլ ասեմ, որ մեր պոստերում հիմա կանգնած ախպերներ, քույրեր, ընկերներ, ազգակիցներ, հարազատներ, խնդրում եմ ձեզ, որ դուք լինեք առավել զգոն։ Ես անկեղծ բոլորիդ գրկում եմ, բոլորիդ համբուրում եմ ու բոլորիդ շատ եմ սիրում ու ուզում եմ իմանաք, որ իրոք հանգիստ եղեք, հանգիստ եղեք, մի անհանգստացեք այդտեղ, իմացեք, որ մենք բոլորս ժողովուրդը, ազգը, հավատացեք ձեզ, ձեզ կբերի այն մտքին, որ կտեսնեք, որ իրոք մենք կարող ենք անել քայլեր, որ դուք ձեզ հանկարծ վատ չզգաք, ու անել ճիշտ քայլեր, հավատացեք, կարող ենք մենք այդ անել։ Ես չեմ վերապահում ինձ խոսել բոլորի անունից, բայց ես ներկայացնում եմ ամբողջի մի փոքրիկ մասը, ժողովրդի, քաղաքացու մի փոքրիկ մասը։ Ես չգիտեմ, որքանով ձեր համեստությունից ելնելով մենք նույնիսկ ձեր անձնական պատմությունները չշեշտադրեցինք, այսինքն եթերում չշեշտադրեցինք, ով ինչով է զբաղվել կյանքում մինչ պատերազմի սկսվելը, ով ինչպես է հայտնվել պատերազմի դաշտում, որտեղ է եղել, այս ամենը շրջանցեցինք նաև հաշվի առնելով ձեր մոտեցումները եւ ձեր խնդրանքը, բայց ասեմ, որ մեր այսօրվա հյուրերը կամավորականներ են, յուրաքանչյուր իր ոլորտի մարդիկ, արվեստ լինի, գիտություն լինի, այս կյանքից ու հայրենիքի կանչով այնտեղ ու այսօր էլ իրենց եղբայրների հիշատակը հարգելու համար նաև ռադիո Վանում եւ բոլոր հարթակներուն հուշում են, խնդրում են ձեզ միանալ վաղաժամ 1-ին քայլերթին դեպի Եռաբլուր քաղաքապետարանի կողմից։ Դիմացից։ Եթե ունեք դուք էլ հավելելու ինչ-որ բան մեր այս խոսակցությունին։ Սիրելի հայրենակիցներ, կխնդրեի, որ ոչ մեկ չքաղաքականացնի այն ամեն ինչ, տեղի կունենա վաղաժամ 1-ին ամբողջ քայլերթի ընթացքում։ Կխնդրեի ոչ մեկ չհրարի ոչ մի ինչ-որ անիմաստ բան։ Մեզի դա պետք չէ, մեզի համախմբում է պետք, մեզի պետք է բոլորս գնանք, հարգենք մեր կորուստները, հարգենք մեր հերոսներին, իրանց արյունը, իրանց քրտինքը, իրանց ապրածը եւ իրանց մարտերը, ու կխնդրեի, որ բոլորդ լինեք խոհեմ, ինչպես որ մի բռունցք։ Շնորհակալություն, եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ մեր հյուրերը կամավորականներ Նարեկ Հովսեփյանը եւ Գրիգոր Կիրակոսյանն են, բարեկամներ, եւ մենք առաջարկում ենք ձեզ այսպես մտածել ու ստանալ են լիցքերը, որոնք տողատակերում կարող եք գտնել տղաների խոսքի, նրանց ինտոնացիայի, ձայնի, որոշ բառերի, որոնք զսպում են տարբեր էմոցիաներ եւ մարդիկ կարողանում են իրենց ուղղորդել կարևոր ճիշտ հերթականությունը պահելուն այս գործողությունների։ Եկեք շարունակենք պահենք մեզ հպարտ եւ շարունակենք այս հպարտ ընթացքը մեր միասնականը լինելը, թող դրանք չմնան որպես խոսքեր, մենք բազմիցս առիթ ունեցել ենք համոզվելու, որ մենք միասնական ենք։ Գեցե նաև այն տղաները, ովքեր նաև էստեղ թիկունքում ու աղջիկները, համերն, քույրերն ու եղբայրները, որոնք բացառիկ միասնականություն ցուցադրեցին, կարողացան ամեն ինչ անել ու մեր ժողովուրդը իրոք մի բրոնզ կեր դարձել։ Մեր հատուկ եթերները շարունակվելու են, ես չգիտեմ նույնիսկ հաջորդ անգամ երբ կհանդիպենք, երբ լինի ասելիք, երբ լինի կարևոր ինչ-որ մի բան, որի մասին կցանկանանք ձեզ տեղեկացնել, անպայման դա կլինի եթերում։ Շնորհակալություն, կհանդիպենք։